Երևանի գլխավոր հատակագծի մշակման աշխատանքներն ամփոփման փուլում են։ Այս մասին զեկուցվել է Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստում։ Արձագանքելով այդ աշխատանքների մասին զեկույցին քաղաքապետ Տիգրան Ավինյանը նշել է, որ Երևանը որոշակի տրամաբանությամբ զարգանում է, իրականացվում է կառուցապատում և մեխանիկորեն պետք է առանձնացվեն հողային միավորներ, որոնց նպատակը պետք է լինի այդ հատվածներում դպրոցներում մանկապարտեզներ կառուցելն ըստ բնակչության թվի։ Իրականում այս անկանոն կառուցապատումը բերել է նրան, որ շատ տեղերում ունենք ահռելի ծավալի բնակելի զանգված և չունենք որևէ սոցիալական ենթակառուցվածք։ Նման խնդիրների առաջ ենք կանգնել և որպեսզի դրանք չխորանան, պետք է առանձնացվեն հողակտորներ, որոնց վրա կկառուցենք մանկապարտեզներ ու դպրոցներ։ Կառավարությունը կսահմանի Հայաստանի Հանրապետությունում կառուցապատման նպատակով թույլտվությունների և այլ փաստաթղթերի տրամադրման նոր կարգ, որի շրջանակներում լուծվում են նաև ձկնաբուծական տնտեսության ոլորտի շինությունների կառուցման նպատակով հայցվող դիմումների քննությունը։ Ըստ նախագծի գործող որոշմամբ սահմանված է վերոնշյալ շինությունների կառուցման պարզ ընթացակարգ, որը բարենպաստ պայմաններ է ստեղծում ոչ բարեխիղճ կառուցապատողների կողմից չարաշահումներ իրականացնելու համար, մասնավորապես անբարեխիղճ կառուցապատող պարզ ընթացակարգով ստանում են ձկնաբուծարաններ կառուցելու մասին շինարական թույլտվություններ, որոնք նպատակային չեն օգտագործում, այն է իրականացնում են հորման աշխատանքներ, որից հետո աշխատանքները դադարեցվում են, որից հետո տեղումների պատճառով հորված տարածքները վերածվում են ճահճանման տարածքների և պետությունը կրում է վնասներ։ Նախագիծը նպատակ ունի բացառելու ձկնաբուծարաններ կառուցելու նպատակով տրված շինարական թույլտվությունների անվան տակ բացառապես հորման աշխատանքների իրականացումը, որի արդյունքում պետությունը կրում է նյութական և բնապահպանական վնասներ։ Որոշման նախագիծը մշակվել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության կողմից։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը հայտնել է Էլիզաբետա Ֆալչետին Թուրքիայի և Կովկասի կառավարիչ տնօրենի պաշտոնում նշանակելու մասին։ Նա իր նոր պարտականությունները կստանձնի սույն թվականի օգոստոսի 1-ից։ Էլիզաբետա Ֆալչետին ներկայում ՎԶԲ-ի Լեհաստանի և Բալթյան երկրների տարածաշրջանային ղեկավարն է։ Ողջունելով նշանակումը ՎԶԲ-ի բանկային գծով փոխնախագահ Մատեո Պատրոնեն, ասաց, որ Ֆալչետին կամրապնդի ՎԶԲ-ի աշխատանքը Թուրքիայում և շատ կարևոր Կովկասի Ասիան տարածաշրջանում։ 2024 թվականի մեր տարեկան հանդիպումը տեղի ունեցավ Երևանում, և մենք եւս մեկ անգամ Կովկասի ներուժի ականատեսը եղանք։ Մենք կշարունակենք մեր աշխատանքը Հայաստանի, Ադրբեջանի և Վրաստանի տնտեսությունները զարգացնելու ուղղությամբ, աջակցելով մասնավոր հատվածին և հիմնական ենթակառուցվածքների զարգացմանը, ներդրումների և բարեփոխումներին միտված երկխոսության միջոցով, ասել է Էլիզաբետա Ֆալչետին։